Բարի օր բոլորին, այսօր շաբաթ օրա, ոնց ինչքան գիտեմ, շուտվանից որ, հա, շաբաթ օրա, հանգիստ է, երևի շատ մարդիկ աշխատանքի չեն, տունն են եւ հետաքրքիր կլինի իրար հետ մտքերով մի քիչ փոխանակվեինք, հասկանայինք ինչ է կատարվում մեր հանրապետությունում եւ ժողովրդի այս ոչ հանդարտ վիճակը, այս տագնապալից վիճակը ինչի է տանելու ու Տագնապայինը ինչու, որովհետև քաղաքական ուժերի հրահրման բա է դի սահկատարվում, իրանք իրանց հետաքրքրությունների համար, իրանք իրանց քաղաքական խաղը խաղալու համար պատրաստ են ժողովրդի հոգեբանական վիճակը միշտ ցնցել։ Խոսքը ես ուզում եմ խոսալ, ավելի շուտ ես ուզում եմ խոսալ հենց այս սպահին, ոնց որ կատարվում է սահմանազատում Տավուշի շրջանում եւ այնտեղ ժողովրդի ինչ որ միտեղ ցույց են տալիս, որ դժգոհություններ է, միտեղ ցույց են տալիս, որ ուզում են, որ այդ ամեն ինչ կատարվի, եւ ոնց նկատեցի Հայաստանի վարչապետը լրագրողների հարցերին պատասխանելուց ոնց որ բավարար պատասխաններ էր հնչեցրել, բայց ես իմ կարծիքը ունեմ այս ուղղությամբ եւ ես էլ իմ կարծիքը պետք է արտահայտեմ, երբ որ տեսնում եմ, որ բացի քաղաքական ուժերից էլ ու եկեղեցու սպասավորները եւս են խառնվել այս հարցում, մի տեսակ ոնց որ Ռուսաստանի ԿԳԲ-ն ուժեղ աշխատում է, այդպես տպավորություն եմ ստացել։ Մի տեսակ, երբ որ տեսնում ես չնդիմությունը, որը ժամանակին եղել է ընդդիմություն, իշխանություն, ու իրանք երբևիցե ժողովրդավարությունը չեն իմացել ինչա, ոչ մի հանրահավաք չի անցել Հայաստանում նորմալ առանց վիրավորների, առանց զոհերի, ներեք ես, հա, Wi-Fi-ի տակ եմ, բախիա թույլ, նորմալ է կապերը, լսվում է, կգրեք տակը, եթե դժվար չի, հա, ու ես ինչ են խաղում հիմա, փորձում են ցույց տալ, տեսեք ժողովուրդ, ես ինչ եմ ասում ձեզ, ես երկու կողմին էլ նկատելով սխալները արտահայտվում, այսօր ուղղակի որ տեսնում եմ, որ ընդդիմություն կամ չընդդիմություն, չգիտեմ էլ ոնց կոչեմ, գործունեությունը իրանց ընդդիմության գործունեություն չի, ընդդիմությունը հարգելի, ընդունելի, սիրելի կերպարներ պետք է լինեն, բայց տեսեք այն աշճանը են հասցրել, որ ժողովրդը իսկ իրանց տելում է խնդիր կա, տեսնում են, որ Հայաստանը ինչ որ խնդիրների մեջ է, Ադրբեջանը փորձում է ուժի, վախի սպառնալիքով, պատերազմի սպառնալիքով բաներ հողեր կորզի, բան իրա օգտին, իրա հաշվին, որ թվի քարտեզ Ադրբեջանը հետաքրքիր է, այդ քարտեզն է առաջ բերում Հայաստանին, հետաքրքրում է, գիտեք, որ թվի քարտեզը, որ Վիլսոնը գցել է, այ ծովիսով Հայաստանը, կամ գոնե եթե մի քիչ իրա տեսնենք, Հայաստանին հետաքրքիր է օրինակ սովետական միություն, որ մտել է այդ քարտեզը, ոչ թե սովետական միությունից դուրս եկած ժամանակը, հասկանում եք, իսկ Թուրքին ձեռը տալի սովետական միությունից դուրս գալու ժամանակը, իրականում գիտեք ոնց է, ինչքան շատ մեզ այնքան լավ, մեզանից ինչքան թուրքը հեռու, ոչ թե Բաղանիս այրումից մոտի կլնեն, չգիտեմ, 1 կիլոմետր երկու, այլ ընդհանրապես 1000 կիլոմետր գնան բանը, Հուսեյն Իրան, սա մեր սրտի ցանկությունն է, բայց արդյոք մեր սրտի ցանկությունը, մեր ուսածը համընկնում է մեր իրականության հետ եւ մենք կարող ենք պարտադրել մեր կամքը, մեր ցանկությունները, մեր երազանքները։ Մեր երազանքներին հասնելու համար դու պետք է ունենաս ուժ։ Իսկ ուժ ունենալու համար դու պետք է աշխատես։ Աշխատել ենք այսքան տարի։ Ես չեմ ասում հիմա շատ լավ աշխատում եմ, ես տեղյակ չեմ։ Տեսեք, ես բանակից խոսալուց էլ չեմ կարող հիմա խոսամ, ասեմ լավ է, ի՞նչ, որ չգիտեմ ինչա կատարվում բանակում, կամ էլ որ իմանամ այդքան էլ լավ չի, ես չեմ ուզում խոսալ, անցյալից եմ խոսում, որտեղ Արցախը կորցրել ենք, ես հիմա կարող եմ ասեմ, որ այսինչ թվականին ծառայել եմ, այսինչ զորամաս եմ, այսինչ խնդիրներն եմ տեսել, ու այդ խնդիրները բոլոր զորամասերում օրինակ կար։ Ու այսօր արդյունքը գիտենք, կորցրել ենք մենք Արցախը։ Ուղղակի ընդդիմությունը առաջներում կարում էր նախկին իշխանությունները, էլի հիմա որ ընդդիմություն են, կարում էր օրինակ մարդկանց նենց քաղաքական դաշտից հեռացնեին, որ նույնիսկ միջև մահը եղել է, չէ՞ տենց դեպքեր մենք հիշում ենք հոկտեմբերի 27-ը, որ այդ ուժեղ կերպարները, այդ հայի տեսակները խանգարում էին մի տեսակ, էլի արտաքին ուժերի հրահրամ կարում էին իրանք այդ հարցերը լուծել, լուծել են, հիմա չգիտեմ ինչի
սերեն որոնում ժողովրդի մեջ չեն գտնում, հարգանք են փնտրում չեն գտնում, հետո էլ նեղանում են, հետո չգիտեմ քֆուր բանել են ոնց որ արդեն ֆրցունում։ Էսիս ձևա ժողովրդի վրա քֆուր են ֆրցունում, թե որ դուրս չտա հրապարակսե ինձ, ով դուրս չգալիս անթասի բա, հա։ Ժողովուրդ խիչեք թողում ամեն մարդ իր ախելքին։ Տեսեք, ես ասում եմ, այդ տագնապները ժողովրդի մեջ նորմալ է, ընդունելի է, որովհետև տարօրինակ երևույթ է, էլի որ մենք 30 տարի ինձ ասած ինչ լոզուններ ենք լսել, մենք հաղթանակած ենք եղել վերջի վերջո, այս հաղթողի հոգեբանությունը մի քիչ դժվար է էլի զիջումներ ընդունելը, բայց որ հիմա առերեսում ես իրականությանը, որ դու պատերազմում պարտվել ես ու դու պատկերացնում ես եւս մեկ պատերազմ, որը էլի կներգրավի Թուրքիան, Ադրբեջանին կօգնի Թուրքիանը, հələ մի հատ է Ռուսաստանը, ու դու չունես օգնական, ռուսը կգա քեզ օգնի, ռուսենը բացայտ ասում է, ու բոլոր իրա մեղքերներ թողումա մեր կողմի վրա, կապ չունի Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակներից, Ռոբերտ Քոչայանի, Սերժ Սարգսյանի, Նիկոլ Փաշինյանի, ասում է դուք եք մեղավոր, դուք ժամանակին չեք ճանաչել Հայաստան, Արցախը անկախպետություն, այսինքն դու գիտեք Հայաստանը, Հայաստանի ճանաչելով չճանաչելով չէ Արցախը անկախանալու կամ միանալու Հայաստանին, սա պետքա մակը ընդուներ, սա պետքա միջազգային բոլոր ազգանները այս հարցում ներառեին, ճանաչեին այդ հողատարածքի, այդ ազգային միավորին որպես անկախ, որպես պետություն կամ միացում Հայաստանին, Հայաստանի ընդունելով, հա, քեզով ասել թե Հայաստանի ընդունելով, հիմա որ Հայաստանից բացի բոլոր պետությունները Արցախին դիտարկում էին որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, մեզ էլ իբր թե դիտարկում էին որպես ազգային միավոր, որ կարողանայինք մեր իրավունքների համար բան պայքարեին, արեցին այդքանը, տեսակ աշխարի դեմը ոնց հայաթափեցին Արցախը, տեսակ չէ 100,000-ից ավել մարդ ոնց դուրս եկավ մեկ օրում, երկու օրում ու հայաթափվեց Արցախը, ինչի՞ց եք խոսում, դուք խոսում եք ուժից խոսացեք, է ուժն է թելադրում, ուժն է ծնում իրավունքը, ասել ենք ու մոռացել, որ էդի յուրաքանչյուր դարաշրջան տենց ա եղել, հիմա էլ ա տենց, ուղղակի առաջ քարով էին էդի լուծումի, հետո երկաթա դարել, երկաթը բրոնզա դարել, բրոնզը չգիտեմ հիմա դարելա բան տեխնիկաներ, դարելա բան էլեկտրոնիկա, ժամանակակից տեխնոլոգիա, հասկանում եք, խոսալ ուժի դիրքերից դու չունես այդքանը, բայց թե ասես պետքա դու կզես, դա պատիվ չի, հիմա ես ուզում եմ էդել հասկանամ, այս սահմանազատումը իմ պատկերացնելով դա 90-ական թվականների պատերազմի ժամանակ Հայաստանն էլ է մտել պատերազմի մեջ այդ մասով, Տավուշի մասով, եւ այնտեղ ինչ որ հողատարածներ իրանք են մեզանից գրավել, ինչ որ հողատարածներ մենք են գրավել իրանցից, հիմա եթե պետքա Ադրբեջան պետությունը, Ես մեզ այ ես թվում ավելի շատ ձեր տալիս, որտեղ Ադրբեջանը ուժ եղա, ինքը կուզիսկի դու սահմանազատում էլ չանես, ասես չէ սահմանազատում չեմ անում, ինքն էլ լեգիտիմացնի իր հարձակումը, հարձակվի պատերազմի միջոցով, ոչ թե 4 գյուղ գրավի, այլ մի 44 գյուղ էլ կարա գրավի, այդ ուժը ունի Թուրքիայի հետ, իմիջալոց որ Ռուսաստանը հապկը բանը չեն ճանաչում Հայաստանի Հանրապետության տարածքը, ասում է դե դուք էլ ինքներդ չգիտեք, տեսակ լկտի պահված Լավրովի, էդի գիտեք ինչ կա, ես հələ 2 տարի առաջ եմ ասել, ասել եմ Կրեմլը ունի 2 քարտեզ, մեկը 60,000 քառակուսի կիլոմետրանոց Հայաստան, մեկը 10,000 քառակուսի կիլոմետրանոց, ես պայն ինքը 10,000-անոցնա ձեռը պահում, որ որ պահը գա խփի սեղան, ասի էսա քո 10,000-ը, յոլա գնացեք Սյունիքն էլ, այսինքն թույլ տա պատերազմ, Ադրբեջանը Թուրքիա մտնեն Սյունիքը գրավեն, օրինակ Տավուշի գյուղերը հասնեն Սևանի ափին, գայլի ռեմբոյի կինոյի նման որպես հայաղապահ կանգնի, հələ մի ժողովրդի մի մասն էլ ասեն, վայ Տեր Աստված, ես որտեղից Պուտինը ուղարկեց, այդ ժողովրդի մի մասը չի հասկանա, որ էդի նախորդ պլանավորված ծրագիր էր Կրեմլում, որ թույլ տան պատերազմ, հիմա ներկայիս ղեկավարությունը, որ գալուստիկից քաշած Ալիևին ուզում է բերի Տավուշի սահմանազատում անեն, դա էդի մենակ մենք ենք շահում, մենք առաջինը սահմանազատումից հետո մենք ազատականում ենք Ռուսաստանից, Ռուսաստանը չի կարենալու արդեն ստե ազդի, ոչ մեր վրա, ոչ Ադրբեջանի վրա, իսկ երկու հոգով հարցի լուծում գտնելը ավելի լավ է, քան թե երրորդը որ խառնի, երրորդ խառնվելու դեպքում ինքը իր շահը ունի ու ինքը վերցնելու է իր փայաբաժինը,
թե մեզանից թե ադրբեջանից, բայց ես խիստ հասկացում եմ, որ ադրբեջանից հավերցնելու, մեզանից հավերցնելու, ռուսը միշտ մեր օկտին ինքը իր առևտուրը արել է, հիմա ես չեմ ասում ռուսը դավաճանա, ես չեմ ասում ռուսը վատնա, մենք կլինենք հիմար, եթե թույլ տանք ռուսի խաղը գնա, այստեղ մենք պետք է թելադրենք խաղը, եթե ինչ որ խաղ կա, որ պետք է երկուսս խոսանք, պետք է խոսանք ես ու թուրքը, ոչ թե ռուսը գա մեր մեջ կային։ Ռուսի գալով մենք վնասենք մենակ քաշել։ Նույն եվրոպացին էլ, եվրոպացին էլ իր հետաքրքրությունը կունենա։ Հասկանում եք, ես միշտ ասել եմ, էլի ոչ թե մենք պետք է առաջինը ռուսների մեղադրենք։ Արցախի հարցում էլ, ժողովուրդ հավատացեք, մեր մեջ չի եղել մեր այդ քաղաքական ուժը Արցախում գտնվող, չի եղել քաղաքական կամք, չի եղել բանականություն, չգիտեմ, մարդկային նույնիսկ արժեքներ չի եղել, իրանք մարդ էլ չեն է իրանցից ներկայացրել, իրանք չեն զգացել ժողովրդի սրտի ցավը, չեն զգացել, չեն հասկացել, որ թուլացած, կղզիացած Ադրբեջանի մեջ արդեն գրաված էլի 20-ից հետո, պետք է հաշվի նստես իրականության հետ, ու ասում են, դե իրեք ժամ հետո հասկացել ենք, որ ռուսը օրինակ չի օգնում մեզ։ Տղա ջան, ես քեզ հեսա 20 տարիա պատմում եմ, որ ռուսը չի օգնում, իմ հայրը 60 տարիա պատմում է, իմ պապը 80 տարիա պատմում, 150 տարի շարունակ ռուսը իր շահն է տեսել, դու ես հիմարը, եթե ինքը սրիկա է, եթե Պուտինը սրիկա է, ապա դուք էլ հիմար եք, դուք նշանակում այդ քաղաքական ուժերին, այդ իշխանություններին, ովքեր որ տրվել են այդ խապկանքին, որ ռուսը մեզ կպաշտպանի, մեզ կփրկի, ձեզով ասել հավատացի, թե ձեր էր տալի ժողովրդին, տես կերցնեիք, որ ռուսը կգա մեզ կփրկի, ռուսը չի թողի պատերազմ լինի, ժողովուրդներ ասեն, այդ էլ հալանում են, հալան են, մեկ այնա ռուսի հետ լավ խոսած, Պուտինի հետ խոսել են մեր լավերը, այնքան մեկ-մեկ զզվանք եմ ապրում, որ սենց կչրփեմ այդ հարս այդ մարդկանց բերանին, ովքեր որ խապել են ժողովուրդին այդքան տարի, թե մենք կարողանում ենք գաղթյուն բան ենք կազմակերպել, ռուսը չի թողի պատերազմ լինի, մենք ուժեղ ենք, հե մենք սենց, արա խիեք խապել, խոսքի լավ է ոգևորությունը, լավ է այդ էֆորիան, ինքը վնաս չի ժողովրդի մեջ, բայց պետք է հիմքեր ունենա ախը, եթե չես զինել, ինչ ես հիմա խոսում, հիմա հելելեն ես ասում, դուք գնացեք մարդ սպանեք, կամ մարդ բռնաբարեք, մարդ դատապարտեք, ձեր իշխանությունը վերցրեք, ի՞նչ գործ ունեք բանը ժողովուրդ դուրս հանելու հրապարակ, դուք երբ եք ժողովրդին հրապարակում հարգել, որ հիմա ժողովրդից գնում եք սեր հայցեք, հարգանք հայցեք, ամոթնել է էլի լավ բան, մի քիչ նամուսաբր պետք է ունենալ, հիմա տեսեք, ես վիրավորել չեմ, վիրավորել իրականությունը բացահայտում, ես էլի կհայտնում եմ մարդիկ, ովքեր որ իմ կարծիքը չեն կիսում, այդ նորմալ է, որ չեն կիսում, կարան ունենան իրանց դեռ նստվածքը, օրինակ Ռուսաստանի օգնությունը, ռուսը կօգնի, բայց մեծ հաշվով կարծիք չկիսել է, դա թույլ չտալիս, որ դիմացինիդ հայհոյ ես, յուրաքանչյուրիս մեջ կա չար և բարի էներգիա, իմ մեջ օրինակ չարություն չկա, ընջղայնություն ունեն, չարություն չի, այնի էմոցիա է, արտահայտվում եմ, սյո, վերջ, ես ոչ մեկին չեմ ատում, բայց իրանց մեջ կա ատելություն, ու այո, ու մեն բան, առանց մտածելու, որ արա, եթե ես ուրիշի մեր ու մանուկ եմ ասում, այդ ուրիշ կարա չէ ինձ էլ նույնը ասի, բայց եթե ես իմ մեր ու մանուկին հարգում սիրում եմ, եթե իրանք իմ սրբություններն են, ես խի եմ ուրիշի սրբությունին կպնում, այս հակադարձող էներգիան, այսի փոխադարձը, հասկանում եք, ոնց որ գնդակը տասպատին ինքը հետ է գալու, ռակաշետ է անում, դու քֆուր ես տալիս, ստանալով ես քֆուր, եթե դու քեզ հարգես, դիմացինը չես քրֆի, մեկը դրա համար, մեկը դրա համար, այսի ոչ թե օրինակ ես ասեմ հատուկ ասպիրանտուրա եմ ավարտել, այսի կյանքի դպրոցա, դուք պետք է այդ կյանքի այդ փոքրիկ օրենքները ունենաք, այդ հիվանդ հոգեկան հիվանդ քֆուր տվող բալամներին եմ ասում, դուք պետք է հասկանաք, որ այդ փոխադարձ վերաբերմունք ունենալ ձեր հանդեպ, հասկանում եք, նոր քարե դարից խոսացինք, երկաթի դարից խոսացինք, բանից բրոնզի դարից, բայց ոնց որ ձեր ուղեղը ոչ թե երկաթա, ոսկիական բրոնզա, չուգունա, չուգուն, որ ժարոնիկին խփում ես, է ձենա գալիս, այդպես ձենա գալիս ձեր ուղեղը, ձեր ուղեղը դրա համար օգտագործում են քաղաքական գործիչները, ատելություն է սրծկում ձեր այդ չուգունվե ուղեղը, ու հանումքցում հասարակության ջանին, հանումքցում ժողովրդի ջանին, իրանք ներկայանում են նախ հայրենասեր պետականում, այդ բան մենք համենայն հայրենասերներն են, ու ձեզ խափում են, մոլորության մեջ են գցում, ասում եմ ստոպ էլի տղեր ջան, այ հայեր ջան,
այդքան չկան, սուտ են ձեզ ներկայացնում, իրանք չեն սիրում երկիրը, իրանք չեն սիրում ժողովրդին։ Հիմա տեսեք, ասում եմ, առանց կրակոցի ոնց կհնարավոր է հող տալ։ Ես չեմ հասկանում, եթե այդ հողը դու պատերազմի միջոցով վերցրել ես 1000 մետր այս ձորից, 1000 մետր էլ թուրքն է այս ձորից պատերազմի միջոցը վերցրել։ Հիմա եթե առանց պատերազմի միջոցի, առանց պատերազմի, այդ 1000-ը դու հետ ես տալիս, ինքն էլ իր 1000-ն է, քո 1000-ն է հետ քեզ տալիս, ու սահմանագծում, գալուցի պրովոլկայա կապվում, ոնց որ Թուրքիայի հետ ունենք այս սահմանը, մարդկային կյանք չենք խորտակում, ընտանիքների ճրակ չենք հագցնում, վատա լինում։ Ուզում եք անընդհատ հայազգը արուն թափի, ուզում եք հայազգը անընդհատ, գիտես արուն կթափեն։ Եթե քո սրբությունների վրա հարձակում կա, սրբությունը ո՞րն է, հայրենիքն է։ Եթե հարձակում կա, ապա պետք է պաշտպանես։ Եվ սուրը եւ գրիչը այսօրվա դրությամբ այս տեսակցիկը, ես էլա պաշտպանություն հայրենիքի։ Ախր այ ժողովուրդ հայրենասիրություն են խաղում, ասում է հայրենասեր եք, մենք հողերը տալիս են, դուրս են գա, բայց հայրենակիցներին հայհոյում են բան, այո լավ չեք դուք, հայրենիքը հայրենակցից է բաղկացած։ Հայրենիք դուք ո՞նց եք պատիվ, օրինակ ես պատիվացում հայրենիք ժողովուրդ, պետություն, պետության մեջ ժողովուրդ, հիմա դու եթե քո ժողովուրդին չես սիրեմ, արա մի կիսե կարծիք, ես չեմ ասում մենք պետք է մի ձեր մտածենք, դենց ապուշ մարդ կասի, ես ասում եմ իմ տեսակետը որ քեզ դուր չի գալիս, մի հայհոյի իմ տեսակետի համար, ընդհանրապես խի ես հայհոյում, քո մեջ հայհոյանք ինքը կեղտ է, իսկ կեղտը լինում է զուգարանում, ուրեմն դու զուգարան ես։ Ժողովուրդ, մենք հողի խնդիր չունենք, մենք ունենք մտքի ուղի խնդիր, մենք ունենք արժե համակարգի խնդիր, հասկանում եք ինչի ենք արժևորում, փողին ենք արժևորում, բանդաժներին, բանի ավտոյի համարներին, հեռախոսի գոլդ համարներին, ավտոններին, ինձ Ռուսաստանից մի իմաստուն խելացի մարդ եկել էր ես վերջերը ինձ հյուր, ասմա մի հատ բարձր պաշտոնյայի Ղարաբաղ բարեկամ են հերոյել, ասմա ավտոն նստել ենք տեղ գնալուց, բարձր պաշտոնյա, ասմա երեխուն ման, ասմա դերում ես ինչ ավտո ունեմ, բան դե լավ ավտո էլի գողացած ժողովրդի փողերով առած ավտոն Հոզապարոժ ես չի լինելու, բարձր պաշտոնյայի ավտոն ինչ ավտո պետք է լինի, չգիտեմ, բրաբուս մրաբուս ինչ է, դերում ես ինչ ավտո է, ասմա մնացել եմ զարմացած, ասել եմ արա ես ավտո եմ, ես դու ուրախանում սենց, հա բայ սա դերում ես ինչ ավտո, հասկանում եք այդ բարձր պաշտոնյան ինքը բավական ինքն էլ ապուշ մարդ չի, գիտելիքներ ունի, ինքը բավականին փորձ ունի հանցագործությունների, բավականին փորձ ունի ժողովրդի գրպանը թալանելու, այսինքն հեշտ էլ չի ժողովրդի գրպան թալանելու, մինիմում պետք է խելք ունենաս, նենց թալանես, որ այսօր ազատության մեջ ելնես ու էլ շարունակ ես այդ բրաբուսիտ որա կայֆավատել ես քաղաքներում, հասկանում եք, այսինքն խելք ունենալը դեռ դա չի նշանակում, որ խելացի մարդը դա բարի մարդն է, չար մարդն էլ է խելացի լինում, բայց հարց է ինքը իր խելքը, խելացիությունը, իմաստությունը օգտագործում է ի բարություն ժողովրդի, թե ի չարություն ժողովրդի, երկրորդ տարբերակն է, այսինքն երբ ձեզ նորից էլի հետ են գալիս նրան, որ քաղաքական դեմքեր է ձեզ, երկեր են երգում ձեր համար, շարականներ են կարդում, էդի դեռ չի նշանակում, որ իրանք ձերը լավն են ուզում, կամ ես պետության լավն են ուզում, իրանք իրանց սեփականությունը պահպանելու, իրանց հարստությունը, իրանց հետաքրքրությունները, իրանք իրանց փողներ ունեն, թռնելու են գնան, ոնց որ Շահրամանյանը վերտալոտով թռել ձեզ էր գցել ճանապարհները, ճամփինը 70 կյանք խլվեց, մարդիկ ճանապարհի մահացան, տենց էլի սովը ասարավ այդ տուն տեղ կորցրել, իրանք չեն կորցրել, իրանք վերտալոտով հանգիստ եկել են ստե, հիմա Հայաստանի իշխանություններին էլ մի ուրիշ շորքը բողոքենք դրա այդ մասով, կքննադատենք, որ ազատության մեջ են պահում այդ մարդկանց, այդ մարդիկ չասեք ինձ օրենքով է, ինչ բան, Արցախը ուրիշ պետություններ, մենք իրավունք չունենք, իրավունք չունենք մեզ դեպորտ արեք, 106,000 ենք եկել, 120,000, խիեք մեզ օգնում, խիեք 50,000 դրամ տալիս, տան ծրագրեր եք ուզում բան անեք, որ տուն տեղ տակ, խիեք անում, դեպորտ արեք գնանք, էլի ուրիշ պետությունի ժողովուրդ ենք, ես էլ մի քիչ հռետորակ անեմ ասել, ժողովուրդ, թե չէ խոսքս կվերցնեն, լուրջ կընդունեն, լավ մնացեք, ձեզ բարի օր եմ մաղթում, բոլորից սիրում, հարգում եմ,
բերեք մեր շուրջը մաքրություն արեք, ժողովուրդ, խնդրում եմ ձեզ, դուք էլ ձեր շուրջը մաքրություն արեք, մի թույլ տվեք, որպեսզի բլոգեր եք դնեն, բան ինքնաստատվեն, հայանքը բանը, սա բլոկ արեք, իրանց շորնի, մեկնաբանությունները, այն ջղայն սմայլնիկ բան, ինչի գիտեմ էլի, ինչ ձև կա, ժալոբա, մալոբա ներկայացրեք, պետք է մաքրենք մեր հասարակությունը, ես ձեզ հույս եմ, ձեր վրա հույս եմ դնում, դուք էլ ինձ վրա հույս դրեք, որ ես լրողը չեմ, ես ծախողը չեմ, ինձ ոչ մեկ չի կարա բերի դրամապանակ բանել, թղթի արանքում կամ ծրարով փոխտա, այսի ես մի բանը անենք, դու դրանից միշտ եկամուտ կստանաս, իմ եկամուտը, որ հասարակությունը մաքրի, էդա, սյո ինձ ոչ մի բան պետք չի, հաջողություն բոլորիդ, լավ օրեմ, մաքրենք։